Իսկ ո՞վ լինի մեզ ղեկավար, որ վստահ լինենք, որ տեր կկանգնի մեր երկրին։ Ճիշտն ասած, չգիտեմ կոնկրետ ով պիտի լինի, բայց ոչ ներկայիս իշխանությունը։ Գիտեք ինչ, հիմիկվա ներկայիս իշխանությունը մեզ տանում է լրիվ կործանման, ես պատկերացնում եմ, որ Հայաստանը կկործանվի, եթե ներկայիս իշխանությունը մնա։ Լավ, ո՞վ պիտի լինի մեր երկրի ղեկավարը, որ նման Միակ ղեկավարը, ուրեմն իմ կարծիքն է անհատական, որ գնար Հայաստանը իրոք գցավար Հայաստանի համար, ինքը փրկել տալիս բարգավաճում, Կարեն Սերոբիչն էր Դեմիրճյանը։ Խելացի, գրագետ, ինտելեկտով։ Բարի մարդ եղնի ու հզոր եղնի։ Ժողովրդի համար կայնած եղնի։ Դա ամենակարևորը։ Ո՞վ պիտի լինի այս երկրի ղեկավարը, որ կարենա մեր երկիրը ոտի կանգնացնի կամ Սպասեք, լավ օրվան կարող է գալ։ Հայ խելացի մարդ։ Ցանկացած մարդու հնարավորություն ունի, փորձում է ինչ-որ բան փոգել տանել, էդի ղեկավարը շատ-շատ պետք է իրա փայը փոգի։ Խոսքի Ամերիկայում կամ Կանադայում, Եվրոպայի ցանկացած երկրում, ով որ իրա ժողովրդի երկրի դեմ է բանում, դրանց կնստեցնեն էլեկտրական աթոռի։ Մենք նստեցնում ենք պրեզիդենտական աթոռի։ Մեզ հետ ինչ էլ անեն, տեղն ունեն։ Պարզապես կհանգես Նիկոլին։ Եմ կարասել խելացի ղեկավարը։ Պատերազմ անցած գեներալ, որ ասենք Նիկոլի տակը չի պառկում։ Ցանկանում եմ լինի, անգրագետ մարդը վտանգավոր չէ։ Վտանգավոր է մարդը, որը գրագետ է, բայց անգրագետ է, Նիկոլ Փաշինյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը։ Լինի գրագետ, հայասեր, հայրենիք սիրող, հայոց լեզու սիրող, հայոց եկեղեցի սիրող եւ հայոց հող սիրող։ Ոչ Նիկոլը։ Մենք մեր ժողովուրդով պետք է եղնենք, որ լավ հզոր եղնենք, դավաճան պետք է չեղնի միշտները։ Շատ հզոր, լավ մարդ է պետք, որոնք հիմա չկան, համարյա թե գրեթե չկան։ Խելքով մարդ։ Խելոք մարդ։ Խելացի մարդ եղնի, շատ գիտեմ, ով կուզե եղնի։ Մենակ խելացի մարդ է։ Այն մարդը, ով կարող է տիրապետել երկրի կարգ ու կանոնին, կարողանա հաստատել համերաշխություն։ Այն մարդը, ով որ կարող է։ Ժողովուրդը պիտի վախենա երկրի ղեկավարից։ Հա, վախեցած է էլի մեր ժողովուրդը։ Վախեցած չեն։ Չի կարող վախենալ։ Քոչարյան Ռոբերտ, ուրիշ ոչ։ Ես ինչ գիտեմ։ Ոնց ինչ։ Նիկոլը չեղնի, որ կուզե եղնի։ Բան չէ Նիկոլը չեղնի։ Որտեւ հիմար մարդ է, հոգեկան հիվանդ։ Ընտրություններին մասնակցել է։ Ղարաբաղը դարդգեց, Ղարաբաղը դարդգեց, ոչ մի դե դարեդար է հայրենիքը եղել է Ղարաբաղցուց, ոչ թե առանձին առանձին։ Դարդգեց, տվեց նվեր։ Մի բանը պիտի տա, այդ ճամփեր։ Հետո սահմանադրությունը Ալիևը թելադրել է, պիտի փոխի, Արարատ լեռի անունը պիտի չտանք, մենք իրավունք չունենք։ Ու սկսե մենք տես թաժա Հայաստան եմ սարքի երջանիկ, մեր ժողովուրդը չի հասկնա, որ երջանիկ Հայաստան եմ սարքի։ Հոգեկան հիվանդ։